Երկիր Մեդիան վերադառնում է։ Հեռուստատեսությունը շարունակելու է իր գործը։ Նոր եռանդով, նոր մոտեցումներով, նոր գաղափարներով։ Մեր նպատակը շարունակում է մնալ նույնը, որ ճշմարտությունը լինի ճշմարտություն, մարդկայինը լինի մարդկային, ազգայինը լինի ազգային, և մեր հայրենիքը մնա հայրենիք։ Ներկայացնում ենք օրվա կարևոր իրադարձությունները Հայաստանում, տարածաշրջանում և աշխարհում։ Օպերատիվ արձագանք և միայն հավաստի տեղեկատվություն։ Երկիրն այսօր, մենք հետևում ենք իրադարձությունների զարգացումներին, այն ներկայացնելով մեր պրիզմայով։ Երկրի հարցը հաղորդաշարի ընթացքում տալիս ենք բարդ և օրախնդիր հարցեր, ակնկալում ենք ազնիվ և օբյեկտիվ պատասխաններ։ Իրավաբանական կլինիկայում մենք հեղինակավոր մասնագետների հետ բացահայտելու ենք իրավական խնդիրները և գտնելու դրա առողջացման լուծումները։ Խոսելու ենք հայոց պատմության առանցքային իրադարձությունների մասին, որոնց դասերն արդիական են նաև այսօր։ Մեր ուշադրության կենտրոնում են աշխարհաքաղաքական այն իրադարձություններն ու գործընթացները, որոնք անմիջական ազդեցություն ունեն մեր տարածաշրջանի վրա։ Ներկայացնում ենք Արցախի պատմությունը, մշակույթը, ավանդույթները և արցախյան կոլորիտը։ Նոր սերնդի ձայնը, գաղափարները և ուժը մեկ հաղորդման մեջ։ Ապագան սկսվում է հենց այստեղ, երիտասարդների նախաձեռնություններով, պատմություններով և հաջողություններով։ Ներկայացնում ենք Սփյուռքի հայ համայնքների կյանքը, պատմությունն ու գործունեությունը, անդրադառնալով նաև Սփյուռքում կատարվող կարևոր իրադարձություններին։ Ճանապարհորդական նոթեր Հայաստանի պատմաճարտարապետական հուշարձանների, տեսարժան վայրերի և հայրենի բնաշխարհի մասին։ Հանգստյան օրերին իսկապես հանգստանալու և լիցքաթափվելու համար հարկավոր է առավոտը սկսել մտերմիկ միջավայրում, մեկ բաժակ տաք ու բուրավետ սուրճով, ջերմ զրույցների և իհարկե լավ երաժշտության ուղեկցությամբ։ Մենք մեր շաբաթը և կիրակին սկսում ենք հենց այսպես և ձեզ էլ սիրով առաջարկում միանալու մեզ, որպեսզի ձեր օրը սկսվի դրական լիցքերով և ժպիտով և որ միասին երկրին ասենք բարև։ Բարև երկիր։ Բարև երկրի մարդիկ։ Մենք աշխատելու ենք ներկա ժամանակով, անպայմանորեն նայելու ենք առաջ, բայց չենք մոռանալու, որ ունենք անցյալ։ Մեր նոր և հին հաղորդումներին զուգահեռ եթերում կլինեն համաշխարհային հայտնի կինոարտադրողների նկարահանած բովանդակալից և հետաքրքրաշարժ վավերագրական և գեղարվեստական ֆիլմեր։ Երկիր Մեդիան վերադառնում է, վերադառնում է նոր եռանդով, նոր մոտեցումներով, նոր գաղափարներով, բայց նույն նպատակով, որ երկրում լույս լինի։ Երկիրը երկրի համար։